Եթերում լորու մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, ես Նատալի Օսյանն եմ, բարև ձեզ։ Անցնող շաբաթվա աշխատանքային առաջին օրվա մարսպետի հիրավիրած աշխատանքային խորհրդակցության ընթացքում լորու մարզի փրկարարական վարչության պետի տեղակալը ներկայացրել է նախորդ շաբաթվա ընթացքում ստացված ահազանգերի վիճակագրությունը, մարզի ճանապարհներում տիրող իրավիճակը։ Լսվել է տեղեկատվություն հարկերի հավաքագրման ընթացքի վերաբերյալ, որը գոհացուցիչ չէ։ Մարսպետը փոխմարսպետներին հանձնարարել է քննարկումներ անցկացնել մարզի բոլոր համայնքների ղեկավարների հետ, վերլուծություններ կատարել, վերհանել պատճառները և հարցին կարճամկետներում լուծում տալ։ Տեղեկատվությունը լսվել մեկնարկող առողջապահական նոր ծրագրերի մեծ եղերնի 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումների կազմակերպման ընթացքի մասին։ Գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետը տեղեկացրել է, որ մեկնարկել է համայնքների գյուղատնտեսության ռեսուրսների կառավարման ու մրցունակության երկրորդ ծրագիրը, որի շրջանակներում փոխմարսպետ Արսեն Դարփինյանը և մի շարք այլ շարքերգիր կառույցների ներկայացուցիչների մասնակցությամբ այցեր են կատարվում համայնքներ ծրագրի կարևորությունը հանրությանը ներկայացնելու նպատակով։ Մարսպետանի ժամն է, եթերում շարունակվում են լորու մարսպետի արտագնա խորհրդակցությունները տարածաշրջանում։ Տարեսկզբին մեկնարկած խորհրդակցությունների շարքի վերջին կանգառը անցնող շաբաթ սպիտակում էր։ Մարսի ղեկավարին ուղեկցում էին փոխմարսպետ Վանիկ Ասատրյանը, մարսպետանի տարբեր վարչությունների պետեր։ Սպիտակի քաղաքապետարանում Արթուրն Ալբանդյանը նախ քաղաքացիների ընդունելություն անցկացրեց բնակարանային անբարենպաստ պայմաններ, սոցիալական խնդիրներ, ֆինանսական աջակցության անհրաժեշտություն, դիմողները հիմնականում բազմազավակ ընտանիքների անդամներ էին։ Փորձում ենք հնարավորինս աջակցել, ընդառաջել, փորձում ենք նաև համայնքային խնդիրները համայնքի ղեկավարի միջոցով լուծել։ Համենայն դեպս հիմնականում բնակիչները մեզ դիմում են սոցիալական խնդիրներ։ Անցած տարվա կատարած աշխատանքները նոր տարվա բյուջեն, սեփական եկամուտների հավաքագրման գործընթացն ու գարնան գյուղատնտեսական աշխատանքներին վերաբերող հարցերն էլ Սպիտակի տարածաշրջանի համայնքների ղեկավարների մասնակցությամբ խորհրդակցության օրակարգային հաջորդ թեմաներն էին։ Խոսելով սեփական եկամուտների հավաքագրումից, մարզի ղեկավարը պահանջեց ամենօրյա հետևողական աշխատանք տանել և աշխատել բոլոր հարկատուների հետ։ Մարզպետը տարածաշրջանի համայնքապետերին նույնպես հանձնարարեց պարտքերի մասին բնակիչներին իրազեկել ծամցագրերի միջոցով։ Սպիտակի տարածաշրջանում ևս հողի հարկի հավաքագրումը մտահոգի չէ։ Հունվար ամսվա կատարողականը պլանի դիմաց կազմել է 88%, թեև կան համայնքներ, որտեղ մեկ ամսվա ընթացքում հողի հարկի գծով ընդհանրապես մուտք չի եղել։ Մարսպետը անընդունելի համարեց և արագ շտկելու հանձնարարական տվեց։ Կան նաև համայնքներ, օրինակ Լեռնանցքը, Ղուրսալին, Սարալանջը, Գեղասարը և այլն, որտեղ հողի հարկի հավաքագրումը կազմել է մինչև 50%։ Սպիտակը վերանշված ցուցանիշով ամենավատ պատկերն է գրանցել։ Արված ուսումնասիրության արդյունքում պարզ է դարձել, որ այստեղ 4071 հարկատուներից աշխատանք տարվել է միայն 1400-ի հետ։ Տարաբնույթ խնդիրներ չբախվելու համար մարսպետը կրկին հորդորեց կազմել իրատեսական բյուջե և ճշտել բազաները և նորից հանձնարելով աշխատել հետևողական, լինել պատասխանատու և մտահոգ ու մշտապես ուշադրության կենտրոնում պահել սեփական եկամուտների հավաքագրումը։ Քաղաքային համայնքներում մի փոքր ավելի դժվար է հողի հարկով զբաղվել, որովհետև բազաները ավելի մեծ են և բազաների անճշտությունը շատ ավելի մեծ է, քան գյուղական համայնքներում, բայց մենք քաղաքային համայնքներ ունենք և մեր քաղաքային համայնքների վիճակը շատ-շատ գյուղական համայնքներից ավելին է, քան մենք ներկայացնում ենք։ Այս առումով պետք է ասեմ, որ մեր խնդիրը հիմնականում գյուղական համայնքներում է, քան քաղաքային համայնքներում։ Կոնկրետ հանձնարարականներ եղան համայնքի ղեկավարներին, որպեսզի 2014-ի բացթողումները 15-ին չկրկնեն։ Օրակարգային երկրորդ հարցը գարնան գյուղատնտեսական աշխատանքներին էր վերաբերում Արթուրն Ալբանդյանը, տեղեկացրեց, որ պետության աջակցությունը մատչելի գներով պարարտանյութ, դիզվառելիք և սերմացու տրամադրելու տեսքով շարունակական է լինելու նաև այս տարում։ Այս տարվա համար պահանջարկի հայտերն արդեն ուղարկված են։ Մարզի ղեկավարը ներկայացրեց կառավարության հստակ պահանջը՝ հայտերին համապատասխան համայնքներին տրված դիզվառելիքի, սերմացուի և պարարտանյութերի պահանջարկը պետք է իրացվի ամբողջությամբ։ Համայնքապետերին էլ հանձնարարվեց հավաքագրել գումարները գարնան գյուղատնտեսական աշխատանքները ժամանակին սկսելու համար։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարսպետանի ժամ։ Սպիտակում մարսպետ Արթուրն Ալբանդյանը մասնակցել է նաև բժշկական կենտրոնի տնօրենի հաշվետվությանը։ Ամենամխիթարական լուրը, որ հաշվետվության մասնակիցները լսել են կենտրոնի տնօրենից, դա այն է, որ 2014 թվականին սպիտակի ծննդատանը լույս աշխարհ եկած փոքրիկների թիվը 80-ով գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը։ Անահիտ Կարապետյանն է շարունակում։ 2013 թվականի համեմատությամբ բժշկական կենտրոնում շուրջ 20%-ով նվազել են վճարովի ծառայությունների դիմաց գանձումները, չնայած որ նախորդ տարվա համեմատությամբ սպասարկվող ազգաբնակության թիվն ավելացել է շուրջ 300-ով։ Հաշվետու ժամանակահատվածում ավելացել է նաև ծնունդների թիվը, 347 երեխա է ծնվել հաշվետու տարում, իսկ 2013 թվականին 282 երեխա։ Շտապ բժշկության նպատակով կանչերի թիվն էլ է ավելացել, 2942 կանչ է գրանցվել 2014 թվականին։ Արսեն Մկրտչյանը խոսեց նաև բուժհաստատության
ձեռքբերումներից, որոնք եղել են ինչպես նոր սարքավորումների, այնպես էլ պայմանների բարելավման, վերանորոգման ու կահավորանքի տեսքով։ Բժիշկը խոսեց նաև խնդիրներից՝ կադրային պակաս և որոշ սարքավորումների անհրաժեշտություն։ Մենք պետք է հետագա զարգացում ապահովելու համար և վիրաբույժներ, և վնասկաբան, և ուրոլոգ, և բժշկաբան, և տեղամասային թերապևտներ, և մանկաբույժներ։ Այս պահինը ամեն ինչ ապահովված է, բայց կամաց այդ պրոբլեմը առաջանում է։ Հաշվետվությունը լսելուց հետո մարզպետն ամփոփեց այն, նախ բավարար համարեց հաշվետվությունը, որից հետո խոսեց գլխավոր խնդրի մասին, որն ինչպես մարզի մի շարք բուժհաստատություններում այստեղ ևս առկա էր, այն վճարովի ծառայությունների նվազումն է։ Մարզպետն անընդունելի համարեց վճարովի ծառայությունների նվազումը, նշելով, որ պատճառների բացահայտման ուղղությամբ մարզպետանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչությունը ներկայումս ուսումնասիրություններ է կատարում, քանի որ իրավիճակը իսկապես մտահոգիչ է և կարող է խոսել կոռուպցիոն գործոններից։ Դրա համար պետք է աշխատել թափանցիկ, քանի որ բժշկի աշխատանքը բնակիչ տեսնում է խոշորացույցի տակ, այդ իսկ պատճառով պետք է նաև ունենալ նրա վստահությունը, նշեց մարզի ղեկավարը։ Մենք ամփոփեցինք բոլոր բժշկական կենտրոնների հաշվետվությունները, սա լինելու է պարբերաբար, և ինձ թվում է, որ բժշկական կենտրոնի մեր աշխատակիցներն էլ մեծ հաջույքով են լսում և դառնում են հաշվետվության մասնակիցը, որովհետև տարվա ընթացքում կան կատարված աշխատանքներ, որոնք այս հաշվետվության միջոցով են ունենում իմանալ նաև դրա մասին, և սա հնարավորություն է տալիս, որպեսզի իրենք նաև դառնան բժշկական կենտրոնի կառավարման մասնակից։ Հանդիպման ավարտին Արթուր Նալբանդյանը նշեց նաև, որ ոլորտը շարունակելու է մնալ մարզպետանի ուշադրության կենտրոնում, վերհանելով նաև ոչ ճիշտ երևույթներն ու խնդիրներին էլ հնարավորության դեպքում լուծումներ գտնել։ Հնայդ Կարպետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետանի ժամ։ 2015 թվականի առաջին գործակարգավարական խորհրդակցությունն անցկացվեց մարզպետանի նիստերի դահլիճում մարզպետ Արթուր Նալբանդյանի, առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետի և մասնագետների, մարզի առողջապահական հիմնարկների տնօրենների մասնակցությամբ։ Հանդիպանը խոսվեց ոլորտի նոր աշխատանքային տարվա ծրագրերի, ինչպես նաև խնդիրների մասին։ Ուսաշխատողների անփութության հետևանքով Քաջարյանի հիվանդանոցում հեպատիտ C հիվանդության բռնկման միջադեպի օրինակով առողջապահության ու սոցիալական ապահովության վարչության պետը ուսաշխատողներին մեկ անգամ ևս գոնության կոչ արեց մեր մարզում նմանատիպ երևույթները բացառելու համար։ Նա մասնավորապես պահանջեց ամենօրյա ուսադրության կենտրոնում պահել դեռահասների ու պատանիների պատվաստումների անթերի կատարման գործընթացը, նշելով, որ մանկական պատվաստումների ցուցանիշը մարզում հեռու է բավարար լինելուց։ Խորհրդակցությանը քննարկվեց նաև Վանաձորի թիվ 4 համաբուժարանի օպտիմալացման խնդիրը։ Մարզպետը պարզաբանեց, որ տարիներ շարունակ ֆինանսապես իրեն չարդարացնող այդ հիմնարկի օպտիմալացումն անխուսափելի է, և համաբուժարանը պետք է միավորվի մեկ այլ կենսունակ ուսաստատության հետ։ Դրանից չի դուժելու ոչ միայն համաբուժարանի բուժանձնակազմն, այլև սպասարկվող բթաղամասի ազգաբնակչությունը, ընդհակառակն ավելի է բարելավելու մարդկանց սպասարկման որակը։ Ամփոփելով խորհրդակցությունը, մարզպետը մեկ անգամ ևս բուժի հիմնարկներում պատշաճ աշխատանքային ու ֆինանսական կարգապահություն հաստատել։ Օրակարգում ներկայացված էին այն բոլոր կառավարության որոշումներն ու նախարարության կողմից ներկայացված հանձնարարականները, որոնցով որ պիտի առաջնորդվենք այս տարում մեր գործառույթներն իրականացնելիս, մասնավորապես ուշադրություն դարձրեցինք, ավելի կոնկրետացանք, այսպես ասեմ, մանկական ծառայությունում իրականացող գործառույթների վրա պատվաստումներ, մանկական ծառայության առանձնահատկությունները, մեծ ուշադրություն դարձվեց պատվաստումների ցուցանիշների ավելի լավ բարելավման, ամփոփվեց անցած տարվա գործ ցուցանիշները և հանձնարարականներ տվեց ցուցանիշների ավելի բարձրացման, ավելի օպտիմալ իրականացման համար։ Ուղղված էր նաև նախազորակոչի նախապատրաստմանը, օրակարգի հարցերից մեկը նախազորակոչիկների գծագրման աշխատանքների ու բժշկական հետազոտության գործնության իրականացումներ։ Նախազորակոչիկները այս տարի առաջին անգամ պիտի իրականացնեն պատվաստումներ նախազորակոչային տարիքում, հանձնարարական տրվեց նաև մարզպետի կողմից այդ գործառույթներին ավելի ուշադիր դարձնել, ավելի կանոնակարգված իրականացնելը։ Սոցիալական փաթեթի շահառուների սպասարկման տարբեր մանրամասնություններ քննարկվեցին պոլիկլինիկաների կողմից, այսինքն ներկայացվեցին որոշակի խնդիրներ, որոնք որ անհասկանալի են եղել կատարողների կողմից, տրվեց պարզաբանումներ, ավելի հանձնարարական տրվեց, որպեսզի ավելի ամբողջական, ավելի բարձր մակարդակով իրականացվեն այդ գործառույթները։ Այս տարի, ինչպես գիտեք, իրականացվելու է նաև առողջապահական ծիգի կողմից ոչ վարակիչ հիվանդությունների կանխագերման գործընթաց, և մարզպետի կողմից ուշադրություն դարձվեց նաև այդ գործընթացի
aveli pașaj, aveli parțel macarta copilă ca naspană, e verciun, hosfesc ca capa ca moroșachi hantinerii masin, haznara cantelveț, vor pisi aveli. Կարգապահության առումով, եթե կանթերություններ անպայման վերացվեն։ Այս խորհրդակցության ընթացքում բարձրացված 4-րդ պոլիկլինիկայի օպտիմալացման հարցը անհանգստացրել էր աշխատակիցներին, որոնք տագնապել էին աշխատանքը կորցնելու հեռանկարից։ Մարզի առողջապահության գլխավոր պաշտոնյան տարակուսանքները ցրելուն պատակով անցած շաբաթ հանդես եկավ մամուլի ասուլիսով։ Վերջինս նշել էր նաև, որ 16,000 բնակչություն սպասարկող համաբուժարանը վերջին 7 տարիների ընթացքում աշխատել է վնասով, չունի անհրաժեշտվող նեղ մասնագետներ, համապատասխան տեխնիկական պայմաններ բնակչությանը պատշաճ կերպով սպասարկելու համար։ Սամվել Լամբարյանը հանդիպեց 4-րդ համաբուժարանի աշխատակազմի հետ և ներկայացրեց նաև պաշտոնական հայտարարություն։ Թիվ 4 պոլիկլինիկան լուծարման չի լուծարվելու։ Բոլոր աշխատակիցները պահպանում են և պահպանելու են իրենց աշխատատեղերը։ Կրճատումներ պաշտոնապես հայտարարում են, որ չի լինելու կոլեկտիվի ներկայությամբ։ Ծառայությունների օպտիմալացումը դեռևս չի նշանակում լուծարում։ Մենք իրականացնել ենք օպտիմալացում 2011 թվականին, թիվ 1 և թիվ 2 հիվանդանոցների օպտիմալացումը, օպտիմալացման արդյունքում ոչ մեկ չի կրճատվել, ոչ մի մարդ չի ազատվել աշխատանքից։ Շենքային պայմանների փոփոխություն չի լինելու։ Ծառայությունների մատուցման քանակի և մնացածի հետ կապված փոփոխություն չի լինելու։ Բոլոր այն գործընթացները, որոնք ուղղված են օպտիմալացման, նպատակաուղված են պոլիկլինիկայի ֆինանսական միջոցները բարելավելու, զարգացում ապահովելու, ավելի բարենպաստ պայմաններ ապահովելու համար։ Իրավական ակտերը, որոնք որ կկազմվում են առողջապահության վարչությունում, Լոռու մարզպետարանում, մինչև կառավարությունը ուղարկել է, անպայման պետք է քննարկվի կոլեկտիվի հետ։ Կներկայացնենք կոլեկտիվին, կոլեկտիվի կարծիքը ստանալուց հետո նոր կուղարկեն կառավարություն։ Սամվել Լամբարյանը եզրափակելով խոսքը նշել է, որ բոլոր այն գործընթացները, որոնք ուղղված են օպտիմալացմանը, նպատակաուղված են պոլիկլինիկայի ֆինանսական միջոցները բարելավելուն, զարգացում ապահովելուն և ավելի բարենպաստ պայմաններ ստեղծելուն։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակվում են Հայոց բանակի 23-րդ տարեդարձին նվիրված միջոցառումները։ Տոնի կապակցությամբ տարբեր գերատեսչական նվերների արժանացան մարզի ուսումնական հաստատությունների մի շարք տնօրեններ, մանկավարժներ, զինղեկներ, ռազմահայրենասիրական դաստիարակության գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Պարգևատրումը կատարեց մարզպետ Արթուրն Ալբանդյանը։ Վանաձորի 13-րդ ավագ դպրոցի զինղեկ Հովանես Բաբայանն ասում է, որ ամեն օր մի նոր ծրագիր է մտածում այն մասին, թե ինչպես անել, որպեսզի նոր սերունդը ավելի մոտ կանգնած լինի սահմանը պահող ու պաշտպանող սիմվորի կողքին, որպեսզի հայրենասիրության կարևորությունը հասկանա ու գնահատի հենց դպրոցական տարիքից, և հենց այս նպատակով նա ու իր աշակերտները հասել են սահմանագից։ Դպրոցի լավագույն աշակերտների հետ մեկնեցինք սահմանամերձ դպրոցներ, եղանք սահմանամերձ զորամասերում և աշակերտներին ավելի մոտիկից ծանոթացրեցինք զինվորների առօրյան նրանց կյանքը։ Հովանես Բաբայան ու մարզի այլ մանկավարժներ, դպրոցների զինղեկներ, Հայոց բանակի օրվակապակտությամբ մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության գործում ունեցած նշանակալի ավանդի համար Հայաստանի Հանրապետության պաշտպանության, կրթության և գիտության, սպորտի և երիտասարդության հարցերի նախարարությունների կողմից գերատեսչական պարգևների են արժանացել։ Վազգեն Սարգսյան մեդալն էլ մարզի ղեկավարը հանձնում է ապագա զինվորներին իրենց պարտականություններին ավելի մոտիկից ճանաչելու հնարավորությունը ձեռած զինղեկին Հովանես Բաբայանին։ Ստացած պարգևը ինձ համար բավականին մեծ նշանակություն ունի, ասեմ ձեզ, որ մեր դպրոցում առաջնային տեղ է գրավում նախնական զինվորական պատրաստության առարկան։ Պաշտպանության նախարարության պատվոգրերի արժանացան Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության, մշակույթի և սպորտի բաժնի պետ Արամ Ռևազյանը, Վանաձորի թիվ 5 ավագ դպրոցի տնօրեն Լովա Բարոյանը։ Մեծ պարգև է և նաև ավելի մեծ պարտավորեցում առաջացնող պարգև է, որը կարծում եմ, որ կխթանի, որ էլ ավելի և իմ ներդրումը կարողանամ ներդնել մեր Հայոց բանակի զորացման գործում, մատաղ սերնդի դաստիարակման գործում։ Մենք համեստորեն մեր գործը արել ենք, իվերջո այդ բոլորը նկատվել է, ես շատ շնորհակալ եմ, մեր դռները բաց է, բոլորն էլ կարող են գալ և տեսնել, և ուսումնասիրել, և այդտեղ հրաձգությամբ զբաղվել, մեր փառքի սրահը կարելի ասել թանգարան է, պատմության թանգարան է, և շատ-շատ տեղեկատվություն կստանան։
Հայաստանի Հանրապետության սպորտի և երիտասարդության հարցերի և կրթության ու գիտության նախարարության պատվոգրեր և շնորհակալագրեր ևս հանձնվեցին մարզի մանկավարժներին։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը շնորհավորեց պարգևատրվողներին, ևս մեկ անգամ նշելով, որ նրանք զգալի և գնահատելի աշխատանք են տանում՝ մատաղ սերնդի մեջ հայրենասիրություն սերմանելով, ինչը յուրաքանչյուր հայի պատիվն է ու հպարտությունը։ Անետ Կապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Տարի սկզբին մեկնարկած Հայաստանի գյուղատնտեսության նախարարության համայնքների գյուղատնտեսության ռեսուրսների կառավարման և մրցունակության երկրորդ ծրագրի կազմում ենթադրում է համայնքների արոտավայրերի կառավարում 100 համայնքների ներգրավմամբ, Կաթի, Մսի, Բանջարեղենի արժեշղթաների մշակում, ինչպես նաև կառուցվածքային կարողությունների բարելավում։ 30 միլիոն ամերիկյան դոլար արժողությամբ այս ծրագրի շրջանակներում կստեղծվեն Կաթի ընդունման կետեր, սպանդանոցներ, անասնաբուծական կենտրոններ, կբարելավի մեքենայացված Կաթի կազմակերպումը։ Ծրագիրը կարևորում է նաև այն հանգամանքը, թե տվյալ համայնքը որքանով է շահագրգիր բարելավելու սեփական արոտավայրերը, ավելացնելու անասնապահական մթերքների ծավալները։ Լորուփող մարզպետ Արսեն Դարփինյանը, մարզպետանի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը, Հայաստանի գյուղատնտեսության գյուղական ծրագրերի իրագործման գրասենյակի Լորու մարզի համակարգող Անդրանիկ Կարապետյանը, Օձունի մշակույթի կենտրոնում հավաքված տարածաշրջանի համայնքների ներկայացուցիչներին մարակրկի ծանոթացրին ծրագրին, լսելով մարդկանց, ճշտեցին նրանց ցանկությունները, հնարավորությունները, առաջարկեցին օգտվել եզակի հնարավորությունից, ստեղծել միավորումներ, դառնալ ծրագրի շահառուներ։ Նրանք բերեցին ծրագրի առաջին փուլի մասնակից համայնքների օրինակը, որտեղ փոփոխություններն ակնհայտ են։ Ջրարբիացվել են արոտավայրերը, նորոգվել են հեռագնահատումներ տանող ճանապարհները, փարախները, հովիվների կացարանները, ձեռք է բերվել գյուղտեխնիկա և գյուղգործիքներ, արևային մարտկոցներ։ Կազմակերպվել են կոոպերատիվների կայունացման, արոտավայրերի արդյունավետ կառավարման դասընթացներ, որոնց շնորհիվ համայնքներում բարձրացել է անասնապահության արդյունավետությունը, նպաստելով նաև համայնքների զարգացմանը։ Համայնքների բնակիչներին հնարավորություն տրվեց հանգամանալից ծանոթանալ ծրագրին, համաձայնության դեպքում հայց ներկայացնել։ Այդ հարցերի հիման վրա էլ մարզպետանը ցանկացողների ցուցակը կդրամադրի գյուղատնտեսության նախարարությանը։ Սա շատ լավ ծրագիր է, եզակի բան է, սենց պայմաններ չի եղել, ոչ մի անգամ։ Առաջ, որ արվել է, ներդրման մասը շինարարության մասով 20% է եղել, 10-ը թե 20-ը, չեմ հիշում, այդ է 10-ը։ Իսկ տեխնիկայի մասով 50-50, 50 համայնքը, 50 պետությունը, հիմի դարձել է 20-80, 95-5, սենց պայման ոչ մի անգամ չի եղել։ Եթերում Մարզպետանի ժամն է, շարունակում ենք թողարկումը։ Հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Օձուն 2 տարի առաջ մեկնարկեց Հայաստանում սպանդանոցների կառուցման պետական ծրագիրը։ Հայտարարվեց մրցույթ, որին կարող են մասնակցել համայնքներ կամ անհատներ, որոնք ունեն համապատասխան բարձրության և որոշակի չափորոշիչներին համապատասխանող շենք շինություններ։ Ըստ ծրագրի, ներդրողը պարտավորվում էր իրականացնել ներդրում և վերանորոգել շենքը, իսկ կառավարության կողմից տրամադրվում են անհրաժեշտ ձարքավորումները։ Լորու մարզում այս ծրագրով կառուցված միակ ու ժամանակակից սպանդանոցը Օձուն համայնքում է։ Արդեն ավարտված են ինչպես շենքի շինարական աշխատանքներն, այնպես էլ սարքավորումների տեղադրումը։ Հիմա սպասում ենք երևի արդեն օրենքը գործի, որովհետև նաև պետությունը հետամուտ ալինելու, որպեսզի բակային մորթեր արգելվի և սպանդը կատարվի համապատասխան վայրերում, որոնցից մեկը Օձունի սպանդանոցն է, որովհետև այստեղ արդեն կա հիգենիկ պայմաններ, կա լաբորատորիա, որտեղ միսը պետք է ստուգվի, համապատասխան որակի բերվի, սառեցվի սառնարանում և այդտեղից արդեն առաքվի։ Արսեն Տիտանյանը նշում է, որ տարեցոց ունեցիները դեռ հիշում են խորհրդային տարիները, երբ անասունը սպանդանոց հանձնելով գյուղացիները ստանում էին իրենց հասանելի գումարն ու ծերծ մնում շուկայում միս վաճառելուց ու իրացման հետ կապված խնդիրներից։ Նորակառույց սպանդանոցում առանձնացված է սառնարան, լաբորատորիա, խոշոր և մանր եղջերավոր անասունների համար առանձին տարածքներ։ Սպանդանոցն ունի նաև վարչական մաս։ Անասունները սպանդանոցի տարածք մուտք գործելուց առաջ կենդանի վիճակում անցնելու են համապատասխան ստուգում, հետո միայն մորթվելու են, որից հետո ևս միսը ստուգվելու ու համապատասխան եզրակացության հետ միասին վաճառվելու է։ Սպանդանոցը կառուցվել է ժամանակակից սպանդանոցի չափորոշիչներին համապատասխան, ինչը նշանակում է, որ այս սպանդանոցի միսը կարող է նաև արտահանվել։ Հիմա մենք մաքսային միություն մտնելով նաև ակնկալում ենք, որ կունենանք պայմանագրեր ռուսական կողմի հետ և ունենանք համապատասխան քանակի արտահանման հնարավորություն։ Պայմանները լրիվ թույլ են տալի, որովհետև վերահսկող է աշխատանքների եղել հունական կողմը և աշխատանքները կատարվել են իրենց ցուցումով, համապատասխանում են բոլոր այսօրվա պահանջներին, ստանդարտներին և թույլ չեն տվել որևէ շեղում կատարել։
Նախատեսվում է, որ սպանդանոցն իր աշխատանքները կսկսի 10 մարդուց բաղկացած անձնակազմով, պահանջարկի մեծ լինելու դեպքում կարող են աշխատել միջև 30 մարդ։ Սպանդանոցը կառուցված է ոչ միայն տարածաշրջանի, այլ ամբողջ մարզի համար։ Ներկայիս սպանդանոցի շենքը նախկինում եղել է հացի գործարան, որը սեփականաշնորհումից հետո ավերվել ու երկար տարիներ անգործ է մնացել։ Շենքի վերանորոգման համար ներդրվել է 20 միլիոն դրամ, իսկ կառավարության կողմից զարգավորումներով ապահովման համար ներդրվել է 130 000 դոլար։ Օձուն համայնքի անասնաբույժ Սերգեյ Խանվելյանը նշում է, որ սպանդանոցի շահագործումից հետո գյուղում ու տարածաշրջանում կամած-կամած կվերանա վտանգավոր ու վատ սովորույթը՝ բակային մորթը։ Կեղտի ու փոշու մեջ գյուղացիները մորթում են չստուգված անասունին մեքենայով տեղափոխում վաճառքի։ Որոշ դեպքերում անասնաբույժն ինքն էլ չի իմանում մորթի մասին, արդյունքում հնարավոր չի լինում վերահսկել հիվանդ անասունների մսի վաճառքը շուկայում։ Մեզ պետք է տեղակ պահեն, միսը կենթանի վիճակը մստուգվի, ջերմաչափվի, նոր մորթի ենթարկվի։ Նրանից հետո էլ մորթելուց հետո ներքին օրգանները պետք է ստուգվի, ինչ որ ճիճվային, խինակոկից կամ բանից ինչ որ դա ստերիլ է, թե չէ, էլի վարակ կամ մեջին կարող ամսից ճիճվային հիվանդությամբ նույն ձևի մարդը վարակվի, միսը օգտագործելիս վարակվի, անստուգվիլ վնասակար է էլի մարդկության համար։ Անասնաբույժը նշում է, որ հիմա անվերահսկելի իրավիճակի պատճառով հնարավոր էլ չի լինի պատասխանատվության ենթարկել հիվանդ անասունի միս վաճառող մսավաճառին կամ գյուղացուն, անհրաժեշտ է խստացնել անասունի մորթի ու մսի վաճառքի կարգը, գոնե մասայական վաճառքի դեպքում, այսինքն գյուղացին բակային մորթ իրականացնելու իրավունք ունենա միայն իր անձնական կարիքների համար, իսկ շուկայում վաճառքի դեպքում անհրաժեշտ է, որ այն մորթվի ու պահպանվի սանիտարահիգենիկ նորմալ պայմաններում։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարսպետարանի ժամ։ Թումանյան քաղաք աղբահանության հետ կապված խնդիրներ առկա են հատկապես մասի գյուղական համայնքներում, որտեղ գրեթե աղբահանություն չի կատարվում, սակայն աղբի պատճառով հակասանիտարական վիճակ է նաև որոշ քաղաքային համայնքներում, որտեղ այնուամենայնիվ աղբահանություն կատարվում է։ Թումանյան քաղաքում աղբահանություն կատարվում է շաբաթվա մեջ 2 անգամ, սակայն բնակիչները կենցաղային աղբը լցնում են ձորակները, հեղեղատարներն ու ճանապարհների եզրերին։ Մինչև այժմ ոչ սահմանված վայրում աղբ թափելու համար Թումանյանում տուգանվողներ չեն եղել, սակայն քաղաքապետը արդեն իսկ մտածում են տուգանքներ սահմանելու ուղղությամբ։ 2008 թվականին USAID ծրագրով համայնքը ստացավ աղբատար մեքենա։ Մինչ այդ էլ քաղաքից աղբահանություն իրականացում էր, սակայն հիմա սահմանված է աղբահանության հատուկ գրաֆիկ, որով էլ աշխատում են քաղաքի սանմաքրման ծառայությունում։ Շաբաթական 2 անգամ 5-7 կիրակի օրերը, եթե ժողովուրդը գիտենա, որ անում աղբ ենքանա, որ պետք է 3-7 էլ են պատրաստում, ու 2 օրը մի անգամ պատրաստեմ, բայց ես աղբի քանակից նում ենք համապատասխան կազմակերպությունն ենք, որ դա զբաղում է այս սանիտարական հարցով, գիտենք, որ 2 օրը բավականացնում է, բայց ցավը նրանում է, որ մեր ժողովուրդը աղբատարն անցնում է, հետո մեկ էլ տեն մեզ տանում մի տեղ հետ իրենց աղբը թափում են, հիմնականում ցավը դրանում է։ Թումանյանի քաղաքապետը նշում է, որ աղբի խնդիր առկա է գրեթե բոլոր համայնքներում։ Թումանյանն այս առումով ավելի լավ վիճակում է, սակայն եղած անբարեխիղճ բնակիչների հետ էլ աշխատանքներ են տարվում, որպեսզի համայնքում վերջնականապես լուծվի այս հարցը։ Յուրաքանչյուր տարի Գառնանը քաղաքապետարան իր ուժերով վերացնում է աղբակույտերը, մաքրում ճանապարհների, առուների շրջակայքը, սակայն մի քանի օր անց կրկին նույն տեղում աղբ է գոյանում։ Քաղաքապետի խոսքով առաջիկայում կսկսեն նաև տուգանքներ կիրառվել, սակայն այստեղ էլ առկա է բացահայտման խնդիր։ Մի փոքր ժողովուրդը ամաչում է, որ մեկ-մեկի ճշտամի պատություն կան, բայց դա պատություն չի, դա ամենամեծ լավությունը կլի, որ մեկի այն գրպանին կպչես ու խելքի գա են մնացածն էլ տեսնեն, որ ինչ։ Գաղտնի չէ, որ աղբու հատկապես պոլիեթիլենային շշերն ու տոպրակները մեծ վնաս են հասցնում բնության ու մարդու առողջությանը, հատկապես այրելու դեպքում, իսկ շատ դեպքերում ոչ սահմանված վայրում աղբի կույտերը վերացնելու համար դրանք այրվում են, բացի այդ աղբը, որ երբեմն բնակելի շենքերից ու տներից շատ մոտ է, կարող է լուրջ վարակների պատճառ դառնալ։ Դա նշանակում է, որ ամեն տեսակի ինֆեկցիա, ամեն տեսակի ալերգեն ու ամեն տեսակի միկրոբ ընդեղ աճող է, որը արդեն բնականաբար կենդանիների, ինչու չէ երեխեքի բնակության միջոցով շատ հնարավոր է եւ վարակի մեծ աղբյուր է, որը կարող է բերի մեծ բռնկման։ Թափոնների հիմնականը քիմիական թափոններ են, որը եւ այս առունը ոչնչացնում, բակտերիա ես համոզված եմ չի էլ լինի,
Բացի դա էլ գետնա, եւ գետը, եւ էկոլոգիան, եւ գեղեցկությունը, այս լորվա գեղեցիկ բնությունը, այս աղբը, որ երկար տարիա բոլոր համարկներում երևի պայքարա գնում աղբա հավաքության համար. Թումանյանի դպրոցի տնօրենն ասում է, որ լուրջ աշխատանքներ են տարվում երեխաների էկոլոգիական դաստիարակության ուղղությամբ, սակայն ըստ նրա աղբթափողները ոչ թե աշակերտներն են, այլ հենց մեծահասակները։ Մեր տոպրակները հավաքելու ենք, հաջորդ օրը գալու ենք, նույն տոպրակները կա, աշակերտը ոչինչ չի անում, եւ այդ ամեն ինչը կատարողը աշակերտի ծնողն է։ Ծնողներն այսինքն տեստում են, հավաքում են իրենց աշակերտները, հավաքում են ուսուցիչների հետ, այնպես չի, որ ուրիշն է գալիս հավաքում իրենք, եւ երկու օր հետո գալիս են, նույն աղբը կա։ Այն տարածքը, որտեղ կուտակվում է Թումանյան քաղաքի աղբը, քաղաքապետի խոսքով պարբերաբար ծածկվում է հողով։ Աղբավայրը լիցենզավորված չէ, իսկ Ալավարդի քաղաքի լիցենզավորված աղբավայրից օգտվելու համար լուրջ գումարներ են անհրաժեշտ, ինչպես աղբի տեղափոխման, այնպես էլ աղբավայրի շահագործումից օգտվելու համար, ասում է Թումանյանի քաղաքապետ Լևոն Զավարյանը։ Իրենց քաղաքի աղբավայրը շահագործվում է 1950-ական թվականներից։ Համայնքային բյուջեից քաղաքի աղբանության համար տարեկան հատկացվում է 3 միլիոն դրամ, այդ գումարներին ավելանում է նաև բնակիչներից հավաքագրված աղբանության վարձավճարը, որը յուրաքանչյուր անձի համար կազմում է 100 դրամ։ Մանեխ Լոբուզյան, Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Մեծայրում վերջին օրերին շնող, ճոճկան և մեծայրում գյուղերում ջերմաստիճանն այնքան է բարձրացել, որ գյուղացիներին անհանգստանալու առիթ է տվել։ Խոնավության բացակայությունն ամենից շատ ազդել է աշտանացանի վրա, կանգ առել հացահատիկային ուսակապույսերի աճը։ Եվս մի քանի օր նման եղանակի շարունակվելու դեպքում կծաղկեն նաև ծառերը, ինչը նշանակում է, որ դրանք կցրտահարվեն, գյուղացուն այս տարի էլ թողնելով առանց բերքի։ Մեծ այրումի բնակիչները հիշում են, որ վերջին անգամ գյուղում նման տակ եղանակ գրանցվել է 1989 թվականին, փախստականների գյուղում հաստատվելու տարում։ Այգեգործ Բորիս Բուդաղյանը կասկած չունի, որ Գարնան կողմ այժմյան տակ եղանակը կփոխվի ու այդ դեպքում ծաղկած ծառերը ցրտահարությունից փրկել չի լինի։ Ասում է, վերջին մի քանի տարում մի քանի անգամ ցրտահարվել են իր այգու մի քանի ծառատեսակներ։ Ամեն տարի չորտը տանում ա նոր քչում, չորտը տանում նոր քչում, դե այս տարի անի նայա, դե շատ կասեն, դե էլ են որ աչու 5 տարի աչու չէ, աչու մայ համազը չորտն ա տանում։ Աշնանց հորենի ավելի շուտ կատարած ծանքսը նույնիսկ չի հասրել ծլել, իսկ ավելի ուշ կատարած ծանքսին աճի համար էլ խոնավություն է անհրաժեշտ, որի բացակայության պայմանավորված դաշտերում այժմ էլ գլուխ են բարձրացրել կրծողները։ Միշտ Մարսպետանից գյուղնախարարության կողմից տրված մկնդեղը անվճար հատկացնում ենք գյուղացիական տնտեսություններին, որպիսի մկնանման կրծողների դեմ պայքար կատարեն, բայց եղանակը մի հատ ձյուն պարտադիր, ձմերը պետք է ձյուն գա, որ մի տեսակ բնությունն էլ իր բալանսը կարողանա ապահովի, նաև երաշտը կազդի նաև ջրերի քանակի վրա, անցյալ տարի նույնպես երաշտ եղավ ամռանն էլ, ու միայն ամառվա երաշտից չի, որ ջրերը պակասելու են, հատկապես մեր զոնան գտնվելով չորային տարածքում, մենք միշտ խմելու ջրի խնդիր ունենում ենք, եթե այսպես շարունակվի, լի ջրերը կպակասեն։ Վերջին տարիներին մեծ այրումում ավելացել են այգիները, ավելացել են նաև մշակվող ցանքատարածությունները, սակայն անձյուն ձմեռն անհանգստացնում է ինչպես այգեգործներին, այնպես էլ մեծ ցանքատարածություններ մշակող ֆերմերներին, որոնցից շատերը վարուցանի համար վարկեր են վերցրել, ներդրումներ կատարել, մշակելու պարարտացրել դաշտերը, սակայն հիմա արդեն կասկածում են, թե կկարողանան բերք ստանալ։ Խոնավություն չկա, ձյուն չկա, թփակալում չկա արտերի, ժողովրդը եղած չեղած կոպեկը դրել են արտերին, հույսով որ մի բան կստանան, են էլ ես ձևի ագնում տարին, դեռ չգիտենք ոնց պիտի լինի։ 2 հեկտար տարի առաջ անգամը ծորեն եմ ցանել, որ ալերը չառնեմ, համոդը պան չերը մայլը տալեր առնի, թե միս ցանելում նա ինձ վնաս է մնական։ Մեծ այրումի բնակիչները հույսով սպասում են եղանակային փոփոխությունների, եթե ոչ ձյան, ապա գոնե անձրևի տեսքով տեղումները միայն կարող են փոխել իրավիճակը, հակառակ դեպքում գյուղացիները կարող են զրկվել սպասվող բերքից։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Տաշիր բժշկական կենտրոնի թե հիվանդանոցային և թե պոլիկլինիկական մասնի մող բնակիչների թիվն անցյալ տարվա ընթացքում ավելացել է։ Բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքում Լույս Աշխարհ եկած երեխաների թիվը ևս ավելացել է։ Այն պայմանավորված է Մեծավանի բժշկական կենտրոնի մանկաբարձագինեկոլոգիական բաժանմունքի լուծարման հետ, որի պատճառով Մեծավանի ծննդկան կանայք ծննդաբերում և հաշվառվում են Տաշիրի բժշկական կենտրոնում։
Տաշիրի բժշկական կենտրոնում տարիներ շարունակ առկա է բժիշկ մասնագետներով համալրելու խնդիրը։ Հատկապես անհրաժեշտ են նեղ մասնագետներ։ Շատ նեղ մասնագետներ Տաշիրի բժշկական կենտրոն գալիս են Ստեփանավանից։ Ստեփանավանի բժշկական կենտրոնի նեղ մասնագետների մի մասը 3 օր աշխատում է Ստեփանավանում, 2 օր Տաշիրում։ 3 ամիս առաջ բժշկական կենտրոնում լուծվեց վիրաբույժ մասնագետի համալրման հարցը։ Աշխատանքի են ընդունվել 2 վիրաբույժներ։ Մենք հիմա քիթ կոկորտ ունենք։ Մշտական ունենք, բայց ժամանակ կար, որ մենք չունենք դա։ Նյարդաբանի, օկուլիստի, հոգեբուժի։ Բժշկական կենտրոնը սպասարկում է Տաշիր քաղաքն ու տարածաշրջանի 16 գյուղերի բնակիչներին, ունեն նաև 1 շտապ օգնության մեքենա։ Մի մեքենան շատ քիչ է լինում, որ քիչ է, որովհետև ընդհանրապես մոտովրապես 7-8-10 կանչ կարող է լինի օրվա ընթացքում։ Լինում են դեպքեր, ասենք ինչ-որ վնասվածքներ կամ ավտովթարների ժամանակ, որ կարիք կա, դրանք էլ իրենց սեփական մեքենաներով օգտագործելով սեփական մեքենաները հասցնում են հիվանդանոց։ 2013 թվականին շտապօգնության ծառայությունում 2447 կանչ է գրանցվել, իսկ 2014-ին 2193 կանչ։ Տարվա առաջին օրերին ծառայությունում աշխատել են բավականին լարված, հետ տոնական օրերին եղել են հիպերտոնիկ բնույթի կանչեր, սակայն ընդհանուր առմամբ կանչերի թիվը նվազել է։ Այն տարի ավելի շատ էր, այս տարի նվազել է։ Դեպքերը քչացել են։ 2014 թվականին բժշկական կենտրոնի մանկաբարձրագույն եկոլոգիական բաժանմունքում գրանցվել է 261 ծնունդ, 2013-ի համեմատ ծնունդների թիվն ավելացել է 20-ով։ Թվի ավելացումը պայմանավորված է Մեծավանի առողջության կենտրոնի մանկաբարձրագույն եկոլոգիական բաժանմունքի փակման հետ։ Չի արտարացրել իրեն, ծնունդների քանակը նվազել է եւ իմաստ չկար այդ քանակի ծնունդի համար պահել առանձին բաժանմունք։ Չէ, հեռավորությունը շատ չի ու այդ կապ չունի։ Ստեղ շատ լավ է, այնտեղ չգիտեմ, չեմ եղել։ 2015-ի առաջին ծնունդը Տաշիրի բժշկական կենտրոնում գրանցվել է հունվարի 4-ին։ Բաժանմունքը ապահոված է սարքավորումներով, սակայն կա նաև նորածինների արհեստական շնչառության համար սարքավորման կարիք։ Բաժանմունքում նշում են, որ գրեթե անգործ են լինում ամրանամիսներին, զակապված է տարածաշրջանի տղամարդկանց արտակնա աշխատանքի մեկնելու հետ։ Ամենաշատը լինում է հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբեր, հունվար ու գնալով աշճանաբար պակասում են։ Մերի Գոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարսպետարանի ժամ։ Անցնող շաբաթ Մարսպետանում տեղի ունեցավ նաև Լոռու Մարսպետանի ներքին աուդիտի կոմիտեի հերթական նիստը, որտեղ քննարկվել են Մարսի մի քանի համայնքների առողջապահական հաստատություններում իրականացված ներքին աուդիտի աշխատանքների արդյունքներ, աուդիտորական հաշվետվությունների և եզրակացությունների քննարկումը։ Քննարկման արդյունքում ընդունվել են համապատասխան որոշումներ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու Մարսպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի Մարսպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։